ինչ նա շատ անհանգստացնում, հա, մենք ուզում ենք էներգախնայողություն, ուզում ենք, որ այլընտրանքային էներգետիկան զարգացած լինի Հայաստանում, բայց Հայաստանի հասարակությանը չենք իրազեկում, Հայաստանի հասարակությանը արդյունավետության աստիճանը գիտակցության մեջ չենք, դրանով չենք զբաղվում, դրանք սոցիալական գովազդներ են, որ մենք մեր հեռուստաընկերությունները պետք է ամեն օր բացատրեն ցանկացած Հայաստանի Հանրապետության ընտանիք, քաղաքացի, բնակարան, այս կամ այն քառակուսիկ, այս կամ այն խորանարդ մետրը, ինչքան կտնտեսի և ինչ կարգի փոփոխություններ պետք է անի, այն գործիքները, որոնք որ դուք ասում եք, դրանից տասնյակ անգամ ավելի մեծ գործիքներ ունեն առևտրային բանկերը և այլ կառույցներ, այլ հիմնադրամներ, այլ ֆինանսական կենտրոններ, որոնք որ ֆինանսավորում են և մարդիկ 10 կամ 20 տարվա մեջ մեծ տնտեսում են ունենում, օգտագործում են այդ տնտեսած գումարը այլ իրենց կարիքների համար։ Մենք չունենք այդպիսի հատված, այդպիսի հարթակ, որտեղ որ ամեն օր պետք է բացատրվի, որ դուք հիմա շատ կորուստ եք ունենում, որովհետև դուք ես չեք արել, որովհետև դուք ես մյուս գործողությունը չեք արել, և պետք է մենք տեղայնացնենք։ Նկատում եմ տեղեր կա, որտեղ որ արևի տոկոսը շատ է, որտեղ քամին է, այդ քարտեզները չկա, ոչ պետք դրա մասին չի խոսում, իրազեկված չի Հայաստանի Հանրապետության քաղաքացին, ընտանիքը, իհարկե պետք է տնտեսեն, իհարկե պետք է գնան այլ ընտրանքային, և դա մեր ընդհանուր ներմուծման վրա էլ կազդի, ինչքան մեծանում է տոկոսը, այնքան էներգակիրների ներմուծման խնդիրը ավելի մեզ համար շնորհակալություն սահեր ուզում ասել։ Ես կուզենայի ընդամենը մի մեկնաբանություն անեի, որտեղ բովանդակային առումով կարծում եմ մեր իմ այլ գործընկերների աշխատանքի տիրույթում է դա, ես ուղղակի կարող եմ ասել, որ կառավարությունը աջակցության ծրագրեր ունի, որով սուբսիդավորում է այն տոկոսները, որը մարդիկ վերցնում են էներգախնայող վերանորոգում անելու համար։ Մենք ունենք այդ ծրագիրը 2022 թվականի սկզբից, և մենք որոշում կայացրեցինք մեկ ամիս առաջ այդ ծրագիրը երկարացնել, և բավականին ակտիվ մարդիկ օգտվում են սրանից, իդեպ ձեզ ասեմ, որ զուտ լսելով տկեն իմ գործընկերներից ստացված տեղեկությունը, որ Հայաստանը վերջի տարիների ընթացքում աննախադեպ աճ է ունենում արևային էներգիայի տնային տնտեսություններում օգտագործման առումով, և սա նաև պայմանավորված է այն քաղաքականությամբ, որը իրականացնում է կառավարությունը այս ոլորտում, և սա այդ թվում հավականին մեծ չափով օգնում է, որպեսզի Հայաստանը էներգետիկ անկախության և դիվերսիֆիկացման իմաստով բարելավի իր դիրքերը։ Վստահ եմ, որ այստեղ շատ գործ կանելու, բայց դա երևի մեկնաբանելու հարցը չի։